Քոսոտ կներեք Բարիս Համարալիև, եկել իրենց ամենկերպ ու իրենց պետությունը նվաստացնում է եւ իրենց խաղապահ մանդատը։ Վոլկովը համառորեն նրանց այդ հանդիպման չի գալի։ Այդ հանքը շահագործման է հանձնվել բրիտանական Anglo-Asian Mining ընկերությանը եւ Ալիևը պարտավորվել է ապահովել նրանց մուտքը հանք։ Չափազանց ցինիկ են իրենց պահում, չգիտեմ, այլասերվածության աստիճանի ցինիկ։ Ինչպես է պայմանագիր կնքել, մի տարածքի հետ կապված, որը չի գտնվում Ադրբեջանի վերահսկողության տակ։ Բայց երևի իրենց բնապահպաններն են, երկու այդքան այդպիսին էլ իրենց բժիշկները կլինեն։ Ինչ բնապահպան է, որ խաղապահին ուզում է կհանդիպի, հետո ռինգում կռվես քարոշչական առումով մի թեզ են շրջանառում, թե իբրև այդ հանքը Վոլկովն ու Ռուբեն Վարդանյանը միասին են շահագործում ընդմիջը։ Բարև ձեզ։ Հարցանց առավոտի 4 ստուդիայում այսօր հյուրընկալել ենք պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանին։ Շնորհակալ եմ Տիկին Հայրապետյան մեր հրավերն ընդունելու համար։ Դեկտեմբերի 12-ից Լաչինի միջանցքում իրենց այսպես բնապահպանական ակտիվիստներ ներկայացնող ադրբեջանցիներ փակել են Լաչինի միջանցքը։ Եվ այսօր արդեն պարզ է, որ հումանիտար աղետը խորանում է, որովհետև նաև անջատեցին գազամատակարարում, այդ փական անջատեցին, շատ հիվանդներ Արցախից չեն կարողանում տեղափոխել Հայաստան, Հայաստան ժամանած արցախցիները չեն կարում վերադառնան, եւ նույնիսկ սննդի եւ դեղորայքի մատակարարումն է, այսպես կարելի ասել, խափանված։ Պաշարներն էլ հայտարարվեց, որ շատ չեն, ինչքան կարող են դիմանալ, չգիտենք։ Սրան զուգահեռ ուզում եմ նաև ասել, որ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ խաղապահ զորակազմի հրամանատարությունը բանակցություններ է վարում Ադրբեջանի ներկայացուցիչների հետ վերականգնելու քաղաքացիական մեքենաների անխոչընդոտ երթևեկությունը։ Եվ եթե մենք առանձնացնենք 3 սցենար, ինչ է ադրբեջանցիների ուզածը, Մեղրի միջանցք, Արցախի հայաթափություն, սպառնալիք, վախ, այսպես վաղ սերմանել Արցախի հայության շրջանում, որ եթե մի օր մի ակնկալվում է, երևի կբացեն հուսանք, բացենել մարդկանց մեջ լինի այդ սարսափը եւ իրենք ինքնական, որտեղ կմտածեն ցանկացած ժամի գիշերը կլինի, միտեղ կլինի, կգան, կկանգնացնեն մեքենաները, մարդկանց կսպանեն, չգիտեմ։ Ամեն դեպքում այս կարգի բաները սпасելի են, հա։ Ձեր մեկնաբանությունը խնդրում եմ այս սցենարները, գուցե 3-ն է միասին, կարելի է դիտարկել, 3-ն էլ ուզում են։ Իրականում 3-ն էլ միասին եւ դեռ մի բան էլ ավելին, բայց ավելի մի քիչ նախապատմության անդրադառնանք, որ նաեւ մեզ լսողներին պարզ լինի, ինչու է Ադրբեջանը կոնկրետ այդ հանքի հետ կապված նման դիրքորոշում քաղաքականության գործելա ոչ որ պահանջում են ռուս խաղապահները, որպես իրենց ճանապարհը բացեն, գնան դրամբոնի եւ կաշենի հանքը մոնիթորինգ անելու եւ իրավիճակը ստուգելու, շրջակա միջավայրին վնաս են տալիս եւ այն այսպեսի պահանջներ են դնում։ Իրականում սա բավականին լավ մտածված կազմակերպված ակցիա է եւ անսպասելի չէր, ընդհակառակը շատ սպասելի էր, որովհետեւ դա մի ամիս առաջ իրենք այս բնապահպանական համարվող թեման արդեն քարոշչադաշտով մտցրել են շրջանառության մեջ եւ հետազոտությունները եկան ցույց տալու, ինչու են իրենք այժմ 20 թվականից հետո, իսկ 22 թվականին իրենք հիմա ֆիքսվել դրամոն կաշեն հանքավայրի վրա։ Խոսակցություններ կային, որ փորձում են արցախցիներին զրկել կներեք ամեն տեսակ ապրոստի միջոցներից, որը եւ պարզ է, բայց իրականում այստեղ նաեւ գործարք կա, որովհետեւ այդ հանքը այս տարվա հուլիսին Ադրբեջանը կա այդ փաստաթուղթը հնարավորականին վաճառվել է, այսինքն այդ հանքը շահագործման է հանձնվել բրիտանական Anglo-Asian Mining ընկերությանը եւ Ալիևը պարտավորվել է ապահովել նրանց մուտքը հանք։ Իմ կարծիքով սցենարը հետեւյալն էր, որ իրենք հիշեք, կիրակի օրն էր, դեկտեմբերի 10-ին, եկան մի քանի հոգով փորձեցին մուտք գործել հանք, այնտեղ արցախցիները փակեցին նրանց ճանապարհը, ասացին, որ չկա պայմանավորվածություն եւ նրանք պետք է հետ գնան։ Երկու օր անց իրենք եկան արդեն ճանապարհը փակելու եւ հանք մտնելու հստակ պահանջով, հիմա էլ այդ պահանջը դրված է։ Իրենց նպատակը կարճաժամկետ պետք է մտնեն հանք, շրջափակեն, ասեն այլևս մեր վերահսկողության տակ է, հետո արդեն ապահովեն բրիտանացիների մուտքը։ Երկարաժամկետ առումով, որ ավելի երկար կտրվածքով, այո, ուզում են ստեղծել այդ տոտալ հումանիտար աղետի բլոկադայի իրավիճակը, ինչ
չգիտեմ, հիմա չեն ռմբակոծում ի վերջո մարդկանց, բայց շատ առումներով հիշեցնում է Ստեփանակերտի բլոկադան ժամանակին, երբ բոլոր կետերից կրակում էին Ստեփանակերտի վրա։ Հիմա աստերության իրենք շրջափակման մեջ են գրկին վերցրել Արցախը և զրկել բոլոր տեսակ հնարավորություններից, դեղորա այդ առաջին ապրանքներ, երբ դու խոսեցիք ռուսական հաղորդագրության մասին, նշեմ, որ այսօր ադրբեջանական մամուլում ևս ինչ-որ մի երկու հրապարակում տեսա, որ միգուցե ճանապարհը բացեն շտապօգնության մեքենաների համար, գազամատակարարման հետ կապված և բոլոր հարցերի հետ կապված, ասեմ, որ իրենք չափազանց ցինիկ են իրենց պահում, չգիտեմ, այլասերվացության աստիճանի ցինիկ, օրինակ ԱԳՆ-ի մակարդակով ասում են, մենք ճանապարհ չենք փակել ռուս աղապահն է փակել, մենք կապ չունենք, այսօր տեսա, որ իրենց այնտեղ ազերգազ ունեն, այդպես այդ գազի մատակարարմամբ զբաղվող, ասաց, որ իրենք գազամատակարարում չեն դադարեցրել Արցախը, ցինիկ բան են նշում, էլի, այսինքն կարծես հեգնում են, ձեռ են առնում բոլորին, պարզը չէ, որ ոչ բնապահպան կա այնտեղ, ոչ մի բան, այսինքն հստակ եկել են հատուկ ծառայությունների ներկայացուցիչներ, հետևում կանգնած է ադրբեջանական ներքին զորքերը, բան է, այդ ուժերն են կանգնած, ընդ որում թուրք բազմաթիվ լրագրողներ կան, ավտոբուսներով մարդկանց բերում են Բաքվից, հերթափոխեն, որովհետև ենթադրում շատ ցուրտ է այդ տարածքում, բնապահպանները Նորկայի շուբաներով են, ինչ-որ կենդանիներից կաշիներ են քերել, գցել են իրենց վրա, որ չմրսեն, խարույկ են վառում, ուրախանում են գիշերը, տեսա, որ շատ բարձր երաշտություն են միացնում, և դրան զուգահեռ ասում ձեզ շատ հեգնում ու նվաստացնում են ռուս խաղապահին, ամեն կերպ, ամեն կերպ տարբերանշաններից սկսած խաղապահների գործառույթներին կգանք, հանքի վերաբերյալ այդ մասը մեր զրույցի ավարտում։ Մենակ մի բառ այդ այսպես կոչված չակերտավոր միջանց, այսինքն տարածքային հավակնությունների հետ կապված, ես նկատում եմ, որ դա հիմա շատ է շրջանառվում, բայց ես կարծում այս պահի դրությամբ խնդիրը իրականում այո հանք մտնելն է և խնդիրը Արցախի հայերին ահաբեկելն է, այս պահի դրությամբ խնդիրը դա է, որ ինչպես դուք ասաց ճանապարհացում մարդիկ ասում են, ստեղ հնարավոր չի, անվտանգ չի, նույնիսկ ռուս խաղապահը չի կարող նրանց հախից գալ, մենք ինչ անենք, այս անզորության զգացողությունը ստեղծելն է։ Հանքարդյունաբերական ընկերության ադրբեջանական, հա, Ադրբեջան մասնաճյուղ ունեցող, այսպես ասած, այսպես ձևակերպը, կայքը երբ որ նայեցի, այո, այնտեղ նշված էր, որ կառավարությունը 100 տարի ժամկետով տվել է կառավարման հանքը, ես նաև չեմ կարողանում պատկերացնել անգլիական ընկերությունը ինչպես է գնացել այդ գործարքին, իմանալով, հասկանալ է, չճանաչված պետություն է, բայց այդուհանդերձ այդտեղ հայեր են ապրում և հանքը շահագործում է մեկ այլ ընկերություն, բացի այդ նաև Civilnet-ը ուսումնասիրել է, պարզել է, հա, ով է հանքի որոշ բաժն է, մասերի տերը իրանցի է, որը Ալիևի ընտանիքների հետ մտերիմ է և ոչ այնքան բարի համբավ ունեցող, կարծես թե մի մասն էլ մեկ այլ անձի է պատկանում, այս գործարքը ինչպես է հնարավոր եղել իրականացնել, և հայտարարություն նաև եղավ ադրբեջանական կողմից, որ միջազգային դատարան են ուզում դիմել հանքի շահագործման հետ կապված։ Դա շատ հետաքրքիր լուր է, ունդեմ են դիմելու Արցախ իշխանությունների, այսինքն Արցախը սուբյեկտն է, որպես ճանաչում, եթե ապորինի շահագործման մեջ են մեղադրում, ընջալուց դա շատ հետաքրքիր նախադեպ կլինի, թող դիմեն, թող դիմեն, այսինքն պետք է հարց տան նախ, ինչպես դուք ասացիք, այդ ինչպես են պայմանագիր կնքել, մի տարածքի հետ կապված, որը չի գտնվում Ադրբեջանի վերահսկողության տակ, բայց ես ձեզ մի ուրիշ ուշագրավ փաստ ասեմ, ուրեմն 20 թվականին ես բրիտանական այսպես հարթակներում այդ դատարան դիմելու մասին լուրջ գտակ, գուցե ճիշտ էլ ադրբեջանական մամուլն էր դրել, որովհետև ֆինանսական հարցերով տնորենն էլ այդ կազմակերպության ադրբեջանցի էր, ազգանունը ադրբեջանական էր, ես ձեզ ավելին ասեմ, ուրեմն 20 թվականի սեպտեմբերի 7-ին նույն ընկերությունը գործարք է կնքել, ըստ որի ինքը գնել է Կովսականում գտնվող հանքերը, այսինքն պատերազմից 20 օր առաջ արդեն, և հիմա նույն հարցը, ինչպես եք կարողացել նման գործարքի գնել, երբ որ տվյալ պահին ձեր կողմից դա չէր վերահսկվում, հիմա արդեն եկել է այս իրավիճակը, երբ որ կնքել են Դրմբոն Կաշեն հանքավայրի հետ կապված, և պետք է ադրբեջանցիները փորձեն մուտքը ապավել, ինչու են նրանք դրան գնացել, ես չեմ կարող ասել, բայց ես տեսել եմ Open Democracy-ի այդ հետաքննական լրագրության կայքում մանրամասներով, նամակներով, որը ամբողջը նաև արվել է Բաքվում Բրիտանիայի դեսպանի ուղիղ միջնորդությամբ,
Գործարքը։ Այո։ Այո, նա ամբողջությամբ մասնակցել է այդ ամբողջ գործընթացներին եւ ես կարծում եմ այստեղ բավականին լուրջ նաեւ քաղաքական կոմպոնենտ կա, այսինքն միշտ ասում են բրիտանական կողմը ասում է, որ իրենք կապ չունեն, այնտեղ չգիտեմ British Petroleum եւ կազմակեր կորպորացիաներ են մեծ, այո, տնտեսություն է եւ այլն, բայց կոնկրետ այդ կայքում եւ իրենք հետաքննական լրացուցիչ պատահական կայք չի էլ եւ հստակ ցույց է տալիս իրենց ուղիղ միջնորդությունը այս ամբողջ գործարքի մեջ, եւ ես կարծում եմ սա նաեւ այն թեմաներից է, որը մասին ճիշտ կլինի խոսվի եւ պետք է ցույց տրվի, որ եթե կա որևէ լծակ, որ Բրիտանիան կարող է ձեռնարկել այս իրավիճակը դադարեցնելու հետ կապված, իրենք պարտավոր են ձեռնարկել, հակառակ դեպքում ստացվում է իրենք ինչ որ չափով այս ամենի մաս են դառնում։ Ես ուզում եմ մեջ բերել Ադրբեջանի նախագահի աշխատակազմի արտաքին հարաբերությունների բաժնի ղեկավար Հաջիևին, որը հավաքել էր Ադրբեջանում հավատարմագրված դեսպաներին եւ քննարկում կամ ներկայացրել է իրավիճակը, նշելով, որ Ղարաբաղյան տնտեսական գոտում, Սաչակերտով, հա, մենք Չակերտով ասենք, Ղարաբաղյան տնտեսական գոտում գտնվող ոսկու եւ պանզամոլիբդենային հանքավայրի անօրինական շահագործումը պետք է դադարեցվի, ասել է նաեւ, որ սկզում Հայաստանն էր օգտագործում Ադրբեջանի ռեսուրսները, հիմա նույն գործունեությունը տեսնում ենք ռուսական խաղապահների կողմից վերահսկվող տարածքում։ Նաև նշել է, որ արդեն աշխատանքային խումբ է ստեղծվել Ադրբեջանում, ուսումնասիրելու են վնասները, շրջակա միջավայրին հասցնող այդպես ռիսկերը եւ այլն, ստորգետնյա ջրերի անվտանգությունից էին խոսում նաեւ։ Տեսեք ինչ է կատարվում։ Ադրբեջանը հավաքում է դեսպաներին ու ասում է, գիտեք, մեր տարածքն է, մենք, հա, այսպես ասած, մենք պահանջում ենք հանքահաշահագործումը դադարեցնել։ Մեր կողմից կամ Արցախյան կողմից սրան հայտարարությունների հարկ է լինում են, բայց մենք ինչ կարող ենք ասել սրան հակընդդեմ։ Նախ ես իրոք ապշում եմ, թե ինչու մինչև հիմա Հայաստանը որևէ նախաձեռնողականություն այդ հարցում չի ցուցաբերել։ Հաջորդներ լինում են։ Միայն հայտարարությունը բավարար չի, նույն դեսպաններին հավաքել եւ իրավիճակ ներկայացնել, հասկանում եք, մենք հումանիտար աղետ ունենք Բրիտանական, հա, եւ իրենց հետ հանդիպել առանձին եւ հասկանալ եւ տեսնել ու զգուշացնել ու միգուցե որ այս իրավիճակը եթե շարունակվի ու դուք եթե ունեք լծակներ իրավիճակը շտկելու չեք անում, դա ձեր միջին վնաս կարող է հասցնել, այսինքն պետք է խոսել մարդկանց հետ։ Լրությամբ հայտարարությունը ոչինչ չենք փոխում։ Նույն դեսպաններին հավաքելու մասով, ինչն է խանգարում հստակ կանչել ու ցույց տալ, որ այսօր 120,000 մարդ կանգնում է հումանիտար աղետի առաջ։ Մենք այստեղ նույնիսկ այդ քաղաքական կոմպոնենտը շեշտելու խնդիր էլ չունենք։ Մենք ունենք խնդիր շեշտելու հումանիտար կոմպոնենտը, որից բախեցվում է քաղաքականը, որ այս մարդկանց Ադրբեջանը որևէ երաշխիք չի կարող տան վտանգային, որովհետև ինքը իրաց թիվ 1 վտանգն է իրենով ներկայացնում, նույնիսկ իրենց չակերտավոր բնապահպաններն են գորշ գայլերի նշաններով հանդես գալիս։ Ուզում եմ ասել, այնքան լծակներ ունենք, այնքան միջոցներ ունենք խոսելու, ես այս լռությունը իրապես չեմ հասկանում Մարդկոս նախարարության։ Եթե ուզում են միգուցե թեկուզ առաջարկեն փակ հանդիպումներ Արցախի ներկայացուցիչների հետ, երեք տեսա, որ պետնախարարի խորհրդականը նաև մարդու իրավունքների հարցերով պաշտպան, ոմանք նաև Երևանում են, այս իրավիճակով պայմանավորված չեն կարող ամդեր վերադառնալ, օգտագործել այդ ռեսուրսը, թեկուզ ասում եմ, եթե զուշանում են դեսպաններ ինչ որ հրապարակային հանդիպումներ, այս փակ հանդիպումներով առաջ գնանք։ Գին Հայրապետյան, դուք Telegram-յան ձեր ալիքում նշել եք, որ այս իրավիճակից կարելի է նաև օգուտ քաղել։ Հիմա ինձ մոտ հարց է ցանկում, եթե կա բրիտանական շահ եւ ընդհանրապես կա տնտեսական շահ, գազային, նավթային շահ, մենք տեսնում ենք, հա, ինչ հայտարարություններ են լինում, ինչպիսի պայմանագրեր են կնքվում Ադրբեջանի հետ, ինչպես է հնարավոր դիմակայել դրան եւ օգուտներ քաղել այդ ամենիցից, արդյոք սա եւս չի ավարտվի, ինչպես արդեն տեսնում ենք եվրոպական կամ ամերիկյան, հա, կողմից կոչերը բացել միջանցքը եւ ոչ ավելին։ Դա այս պահի դրությամբ մեզ համար կարևոր է այդ հումանիտար կոմպոնենտի շեշտադրումը, ինչու եմ ասում օգուտ քաղել, որովհետև սա փայլուն առիթ է ցույց տալու Բաքվի քաղաքականությունը։ Բաքվում այս վերջին շրջանում դիսկուրս ծավալվեց, իրավունքներ եւ անվտանգություն, իշխանությունները դա ասացին, Բաքվում վերջերս ասաց, խնդիր չկա, այս իրավունքներ կապավեմ անվտանգությունը։ Հիմա տեսնում ենք, իրենք ստեղծել են ռեալ հումանիտար աղետ, իրենք ստեղծել են իրավիճակ, որ մարդիկ կարող են մահանալ, որովհետև շտապ օրինակ վիրահատության կարիք ունեն, չեն կարող հասնել Երևան, դեղորայք
մեկի կարիքուն են չեն կարող հասնել։ Այո, դե գիտենք, ինչպես երևի իրենց բնապահպաններն են, երկու այդքան երկու այդպեսին էլ իրենց բժիշկները կլինեն։ Ուզում եմ ասել, այս տոտալ ու գիտեք ինչն է, ասենք ես նայում եմ այս ամբողջ ընթացքում, ասում եմ, լավ, ադրբեջանական դաշտում մեկը չկա, ուղղակի մարդկային առումով քննադատի, ասի լավ, ինչ ենք անում, իմաստավորն է, գրեթե ոչ մի քննադատություն։ Գրեթե ոչ մի մարդկային մոտեցում իրավիճակին, որ ասել լավ, 120 000 հոգում ենք դնում ենք շրջափակման մեջ։ Իրեն բոլորը դե ասում են ինտեգրենք մեր քաղաք, էս ինտեգրման ձևը։ Այդ զուգահեռներ տանենք, գուցե ճիշտ չի զուգահեռ տանել Ուկրաինայում տեղ ունեցող պատերազմի հետ, որ այսպես ամբողջ աշխարհը որովհետև այնտեղ աղաղակում է մտցան։ Գեոպոլիտիկ կոնտեքստը լրիվ այլ բնույթ ունի, դրա համար եմ ասում մենք։ Դե գիտեք, մենք որ ամբողջին նայենք, մենք առհասարակ ոչինչ չպետք է անենք, որովհետև ստացվում է, որ բոլորը բոլորի հետ պայմանավորված են, բայց հարցը առաջում ինչի՞ մենք որը մեկի հետ չենք փորձում պայմանավորել, իսկ մենք փորձել ենք։ Օրինակ ես կառաջարկեմ, էլի ասում եմ, այդ փակ ֆորմատով թեկուզ հասկացնել որոշ գործընկերների, որ եթե իրեն գործողությունների չգնան, լուրջ իմիջային խնդիրներ են ունենալու Հայաստանում, եւ նրանց համար ասեմ ձեզ, այդ իմիջը որը նրանք հսկայական գումարներ են ծախսում իրենց իմիջային հարցերելու ծելու համար, որպես դրական ընկալվելու, հատկապես Ռուսաստանը տենց վատն է, իրենք լավն են, եթե ունեն լծակները եւ ակնհայտ է, որ ունեն այդ լծակները, ինչու՞ մենք չենք օգտագործում այդ ամենը։ Մենք տարբեր նույնիսկ անհավանական թվացող ճանապարհներով պետք է գնանք։ Եթե մենք այսպես գլոբալ նայենք, ասենք, օրինակ ինձ ամենաշատ հարցերը առաջացնում է ռուսների գործելաոճը, միթե դժվար է այդ ճանապարհը բացել, կամ ինչու հրահանգներ չկան։ Օրինակ շատ հետաքրքիր է, որ հասան եւ տեղավորվեցին։ Օրինակ շատ հետաքրքիր է, որ Վոլկովը համառորեն նրանց այդ հանդիպման չի գալիս։ Ինչու՞։ Առաջին ժամանակ հիշում եք, առաջին դեպքերին անմիջապես եկավ, հասավ, խոսեցին, պայմանավորվեցին, բացեցին, նույնը Կաշենում տեղի ունեցավ այդ իրավիճակում, այսինքն Վոլկովը նրանց ընդհանրապես չի գալիս, եւ սա ավելի բուրըն ռեակցիա առաջացնում ադրբեջանում։ Ինչն է ձեր կարծիքով պատճառը, ադրբեջանական կողմից օրինակ ասում են, որ բարձրաստիճան պաշտոնյաները արտաքին գերատեսչությունից հայտարարում են, որ մենք չենք ճանապարհը փակել, այլ ռուս խաղապահներն են մեր ակտիվիստների ճանապարհը փակել։ Այսինքն ինչ են անում, հեղինակ փորձում են ինչ-որ ձև հեղինակացնել, եւ դա հայտարարում են արևմտյան դեսպաների մոտ։ Միանշանակ դա անում են, միանշանակ անում են, եւ օրինակ ասենք, այո, իհարկե, ամեն կերպ, եթե նույնիսկ տեսանյութերը նայեք, օրինակ մոտենում ասում են, կհամարձակվես, հետս կռվես, դա ինչ բնապահպան է, որ խաղապահն ասում է կհանդմացավես, հետս ռինգում կռվես, մյուսը մոտենում է, դա իրան Z նշանն է, գիտեք, օրինակ ֆորմայի վրա ասում է, այս ինչ է, զաբլուդիլսի, այսինքն կորել ես այստեղ, ամեն կերպ են նվաստացնում։ Ու ես ասում եմ, մենք բարդ իրավիճակում ենք, բայց ես օրինակ Ռուսաստանի տեսանկյունից չեմ հասկանում, իրենց դա դրա համար նորմալ է, օրինակ սենց ամբողջ աշխարհի դեմ դուրս են, չէ՞, եկե Ուկրաինայում, իսկ հիմա իրենք ասելիք չունեն, ինչ որ մի քոսոտ կներեք բարիս համար, Ալիև եկել իրենց ամեն կերպ ու իրենց պետությունը նվաստացնում է, եւ իրենց խաղապահ մանդատը, բայց այսօր եթե իրենք ինչ որ առաջարկան, կասեն, սա չի ձեր խաղապահը։ Եկեք չմոռանանք, որ ռուս-ուկրաինական այս պատերազմի, այդ ճգնաժամի այս ժամանակաշրջանում Թուրքիան եւ Ադրբեջանը Ռուսաստանի համար, այսպես կարելի ասել, բրկող ակմիջնորդ, հա, լավ գործընկեր են նույնիսկ։ Տնտեսական առումով, այո, բայց միևնույն ժամանակ նրանք ամեն ինչ անում են, որպեսզի Ռուսաստանը անհաջողություն կրի Ուկրաինային, որովհետեւ Ալիևն էլ հասկանում է, որ դրա միջոցով ինքը վերջնականապես նաեւ կազատվի խաղապահներից։ Եվ ես ձեզ ասեմ, այս ամենի նախորդին Իրաքի իրենք թողարկում ունեն, տենց մեծ իրենց պետական հերոստանգերությամբ, ուղիղ, այո։ Ու ես հետևում եմ, իրենք ուղիղ ասում էին, որ խաղապահը շուտով պիտի պատասխան տա իր գործունեության համար, այո, որովհետև Վոլկովը թույլ չտվեց մտնել հանք, եւ այժմ եկել է նրանց պատասխան տալու հերթը, ու ավելին ասեմ, քարոշչական առումով մի թեզ են շրջանառում, թե իբրև այդ հանքը Վոլկովն ու Ռուբեն Վարդանյանը միասին են շահագործում, ընդդեմ ինչը։ Բայց ուզում եմ ասել, ամեն տեսակ թեզ արդեն պատտվում է այդ դաշտում, երեք էլ Հաջիևը, եթե չեմ սխալվում, այո, խոսած Վարդանյանի մասին, ասած մենք ցույլ չենք տա կրիմինալ նշեց, այո, ու շահագործեն այդ հանքը եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ասել, ակնհայտ այդ տերորը բոլոր ուղություններով տանում են, էլի։ Գրքին ռուս խաղապահների դիրքորոշման մասին, հա, խոսենք, տեսեք, եթե կան տեսակետներ, որ մեղրի միջանցքը պետք է նաև Ռուսաստանը, Ռուսաստանն էլ դրան ձգտում, որ բացվի եւ իր վերահսկողության տակ լինի, ապա կարելի է, ինչպես նաև հայկական տիրույթում այսպիսի կարծիքների իհարկե շրջանառվում են, որ այս իրավիճակը Ռուսաստանին
Ինչ որ իմաստով նաև ձեռնտու է, որ ճնշում գործադրվի հայերի վրա, մեղրի միջանցքի հարցը լուծվի հոգուտ Ռուսաստանի։ Նախ ասեմ, որ եկեք ուցեդարով պայմանավորված խաղապահների այս լրացումը։ Նախ ասեմ, որ եկեք դա ճակերտների վրա վերցնենք այդ միջանցկասվածը, որովհետև դա իրենց խոսույթն է, եւ հետո դրա տակ ինչ օրինակ ռուսական կողմը կարող է հասկանալ եւ թուրքական ադրբեջանական կողմը, դրանք տարբեր են, եւ վերջը այնտեղ նոյեմբերի 9-ի հայտարարությունում այդ կետը կա, որ ռուսական ՖՍԲ-ն պետք է ապահովի այդ ճանապարհի անվտանգությունը, եթե չեմ սխալվում, այնպեսի խոսակցություն կա, բայց երբեք ոչ մի ռուս պաշտոնյա խոսել կարիդոր կամ միջանց կետ տերմինը օգտագործել։ Նրանք խոսել են ճանապար, կոմունիկացիաներ եւ այլն այդ բաներով։ Ես կարծում եմ նաեւ այս լարված օրերին Պուտին, Ալիև Պուտին, Փաշինյան այդ հեռախոսազրույցներում ապաշրջափակման երևի արձանագրումը նաեւ նման հիմք տվեց վերլուծելու, որ միգուցե խոսակցությունը գնում է տվյալ ճանապարհի հետ կապված, բայց ամեն դեպքում իմ տպավորությունը դաշտից դատելով, կարծում եմ ռուսները ուղղակի ավելի շատ չգիտեն թե ինչ անել։ Նրանք ուղղակի այս պայդրությամբ լուծման տարբերակը չունեն։ Մի պահ փորձեցին տեսանյութերում առաջին օրը, տեսա որ բրթբրթելով փորձում էին ոնց որ հետ քաշել, հետո միանգամից ադրբեջանական սպեցնազը իջավ ու արդեն բախման էր գնում, իրենք էլ վարդ իրավիճակում կհայտնվեն, իրենք էլ հասկանում են, մանդատի հետ կապված լուրջ խնդիրներ կան, ինչ մանդատով են նրանք կոչված, ինչ իրավասություններ ունեն, եւ ադրբեջանը դա շատ շահարկում, ամբողջ իրենց այդ վերլուծական, այդ քաղաքագիտական տիրույթը, ասում են մանդատ չունեն, մենք ինչ ուզեն կարող ենք անել։ Իրենք այստեղ են, բայց ստորագրել են երկկողմ հայտարարություն եւ համաձայնություն տվել են, որ ասում են, բայց այս մանդատին առանձին իրենք համաձայնություն չեն, այսինքն մանդատը, որ ֆիքս վիրուսների լիազորություններ, պարտավորություններ ադրբեջանը չի ստորագրել, բոլորը դա գիտեն եւ իրենք դա հիմա շատ ակտիվ շահարկում են, որ մենք ոնց չենք, դուք ինչ իրավունք ունեք, օրինակ մեր ճանապարհը փակեք, մեր տարածքն է, գնում ենք, զինված չենք եւ այլն, կամ ձեր խնդիրն այն է, որ դուք օգնեք Ղարաբաղը ինտեգրել Ադրբեջանն, այսինքն իհենք մտածում ռուսները գնացին այնտեղ, որ օգնեն Արցախը տալ Ադրբեջանին, այդ գործարքը ավարտին հասցնել, եւ ասում են դուք այստեղ չեք եկել իշխելու համար, այնպես որ դուք ինչ իրավունք ունեք մեր ճանապարհներն էլ փակում եք, մի բան էլ։ Այդ դեպքում եթե մարդ խաղապահները իզոլու չեն պաշտպանել եւ իրավիճակը այդ դեպքում ինչ զարգացումներ եք սպասում։ Երկկողմանի ըստ էության վերջնագրերի նման է, այսինքն ես մտածում եմ դատելով Արցախի պաշտոնյաների, Արայիկ Հարությունյանի հայտարարությունից, Ռուբեն Վարդանյանի մյուսների, նկատում եմ գիծ, որ ասում են մենք միակողմանի զիջումների չենք գնալու, այսինքն հավանաբար ենթադրում եմ Ադրբեջանը ուզում է մտնել հանք, նրանք թույլ չեն տալիս դա այս իրավիճակում, ու ասում են մենք դիմադրելու ենք, բայց միևնույն ժամանակ խնդիրները իրապես գնալով խորանալու են դեղորայքային, առաջին անհրաժեշտության եւ նաեւ առելիքայի հետ կապված, դրան գումարվում է, տեսեք, գազամատակարարման, այդ ձեր ասած այդ իրանց տարածքով անցնող կամ իրաց վերազգող տարածքով անցնող փականի միջազգային ճնշման ազդեցության ակնկալիք կա։ Այո, միջազգային ճնշումը կարող է շատ բան փոխել, ես ձեզ ասեմ, երբ որ օրինակ նույն ժամանակին տենց այդ առալիվ այդ ելույթները, ասում են մենք միշտ մեզ խալ ենք պահում, ու Հայաստանը դա օգտագործում ու մեզ ներկայացնում է որպես ահաբեկչական պետություն։ Եթե մենք իրականում կարողանանք այս ամենից օգտվել, մենք կարող ենք այդ ամբողջ միջային պատկերը ստեղծել Ադրբեջանի, մենք չպետք է միայն նայենք, ասենք, դե բոլորը կրկին պայմանավորվել են, մենք անել, այդպեսով մենք նույնիսկ պետականություն կկորցնենք, ասենք, բոլորը պայմանավորվել են, բոլորը պայմանավորվում են, որովհետև խոսում են, որովհետև որակարգեր են առաջարկում, գործարքներ են առաջարկում, ոչ մեկ լռելով հենց այնպես ոչ մեկի մոտ բան չի ստացվում, արևը 30 տարուց ավել հենց առավոտից երեկո պայքարել է այս օրվա համար, որ հասնի սրանից, մենք որ օրվա համար ենք պայքարում, այսօր մենք որպես հանրություն եւ պետություն ինչ օրվա համար ենք պայքարում, այս պահի սկսած 30 տարի անց մենք չգիտենք, մենք նույնիսկ մի ասված կտրվածքով չենք պլանավորում մեր անելիքները, ու այս գործողությունը այնքան կանխատեսել են 20 թվից սկսած, դեռևս իրենց քարոշչադաշտը նաեւ մինչեւ այդ կանխատես քարոշչադաշտը տալիս է հիմքը, մեկ ամիս առաջ դու կարող ես հասկանալ, մեկ ամիս հետո կոնկրետ ինչ գործողություն են գնալու։ Հստակ անցակետի թեմայի մասն էլ է նախապես խոսել, որ այդ թեման մտցնում է շրջանառության մեջ, ամբողջ այդ դաշտը տալիս է, ու ես չեմ հասկանում ինչու մենք նախաձեռնողականություն չենք ցուցաբերում դա կանխելու ուղղությամբ, միայն սպասում ենք հրդեհը լինի, նոր մի երկու օր էլ անցնի, նոր երեք տեսա որոշ պաշտոնյաներ արդեն իրենց Twitter-յան հարթակներն են աշխատացնում, այսինքն սպասենք որ կներեք բանը բանից անցնի, նոր մտածենք ինչ անենք։ Եվ չգիտեմ, եւ վերջի հարցը, արդյոք այս իրավիճակը կարող է, ինչպես դուք ասում եք, հոգուտ մեզ
շրջադարձային լինել Արցախի ինքնորոշման ճանաչման գործընթացում։ Ես ուզում եմ նաև հիշեցնել, թարմ լուրերից է կրկին ադրբեջանական կողմից իհարկե նորից խոսում են խաղաղության պայմանագրի մասին, մենք պատրաստ ենք, նաև հայտնում են, որ Միրզոյանի հետ ԱԳՆ նախարարների հետ հանդիպում է սպասվում այս ամիս։ Միանշանակ, եթե քաղաքականություն լինի, ամեն ինչ կարելի է փոխել, կարելի է աշխատել Արցախի սուբյեկտայնության բարձրացման ուղղությամբ, այսօր էլ նաև գրառում էի արել իմ Twitter-յան հարթակում ու իսկապես կարծում եմ պետք է ովքեր կապեր ունեն, առաջարկեն միջազգային լրատվականներին կապեր ստեղծել Արցախի հետ, տարբեր թեկուս հիվանդանոցի տնօրեններ, բժիշկներ եւ այդ հումանիզացնել, մարդկային մակարդակի բերել այս խնդիրը եւ ցույց տալ, թե ինչպես են մարդիկ այնտեղ այս իրավիճակի պատճառով տարապում եւ խնդիրների հանդիպում եւ ամեն կերպ այդ իմիջը ցույց տալ Ադրբեջանի ահաբեկչական իմիջը։ Այո, մենք կարող ենք շատ բան փոխել, եթե մենք ցանկանանք եւ խելացի աշխատենք։ Իսկ մակի անվտանգության խորհուրդ դիմել ինչ որ արդյունք կտա, մորտեվելի կան այդպես կողմից։ Պետք է նախապես աշխատանք տանել դիվանագիտական, ուղղակի այսպես չեմ կարող ասել, եթե տեսնեն դիվանագիտական աշխատանքը կարող է բանանալ, բայց խոսակ ությունները ինքնին Ադրբեջանին զսպում են։ Երբ Ադրբեջանը հասկանում է, որ Արցախի հարցը միջազգայնացվում է, ինքը սկսում է զգուշանալ։ Իր խնդիրն է Արցախի հարցը թողնել որպես ներքին հարց կամ գոնե ռուս-ադրբեջանական տիրույթում, բայց ցույց տալ միջազգայնացումը, երբ հարցը միջազգայնացվի, իրենք իսկապես զգուշանան։ Հարթակներում է ասում են կնքեք պայմանագիրը, սահմանները գծեք եւ վերջ։ Ինչ կապ ունի դա Արցախի հիմնահարցի հետ, եթե ինչ որ թուղթ էլ ստորագրվի, X թուղթ դրանով 120,000 մարդու թողելու են հանգիստ ապրել, իրենց հայրենիքում իհարկե չեն թողելու։ Շնորհակալություն Տիկին Հայրապետյան հետաքրքիր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ Արցանց առավոտի 4 ստուդիայում այսօր հյուրընկալել էինք պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանին։